Կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ խորհրդային միության ժամանակներից հայ հասարակության ընկալման մեջ կա պետականի և սեփականի միջև ճեղք, այսինքն այն, ինչը պետական է, այլ կերպ է ընկալվում, ինչը սեփական, այլ։ Ըստ կառավարության ղեկավարի սոցիալ հոգեբանական մակարդակում չեն կարողանում այս խնդիրը հաղթահարել։ Վերցնենք գնդակը, չէ՞, գնդակ, օրինակ, սովորական գնդակ։ Երբ որ նույն գնային սեգմենտի մեջ մարդ իր երեխային գնդակը նվիրել, նույն գնային սեգմենտ, նույն սոցիալական վիճակի մարդը։ Եվ մենք այդ նույն երեխայի համար գնդակ ենք ձեռք բերել մեր ընթացակարգերով, որ այդ երկու, ասենք, միջին վիճակագրական քաղաքացու իր երեխային նվիրած գնդակը և մեր ընթացակարգերով ձեռք բերած գնդակը, սենց ուղղակի դնենք իրար կողքին նայենք, արդեն այդ տարբերությունը մենք կզգանք։ Այսինքն սա մի պրոբլեմա, որ էլ չեմ ասում, եթե շոշափենք։ Ես չգիտեմ կառավարության որ որոշման մեջ ինչ փոխենք, որ այս խնդիրը լուծվի։ Ընդ որում ասում եմ, դա ամեն տեղ է։ Աթոռ կլինի, սեղան կլինի, ծորակ կլինի, չգիտեմ ինչ կլինի, գիր կլինի, աթոռ կլինի, բասկաթոռ կլինի, ամենուր է։ Նայում ես, ասում ես, հա, սա պետական է։ Նայում ես, ասում ես, հա, սա սեփական է։ Որովհետև այս չգիտեմ դա որտեղ է աշխատում, ինչ ոնց է այդ ապարատը աշխատում, բայց սա ակնհայտ փաստ է, մենք չենք կարողանում դա հաղթահարել, բայց երևի սխալ էլ է, այտենց մտածել են եմ ասում, որ կա մի գործողություն կամ կառավարության մի որոշման մեջ նախադասությունը փոխենք և այդ հարցը կլուծվի։ Իհարկե նախադասության վրա պետք է աշխատել, բայց սա ուրիշ խնդիրա, որին մենք պետք է ուսումնասիրենք։ Նիկոլ Փաշինյանի խոսքով սա հետագայում անդրադառնում է երեխաների վրա, որովհետև նրանք միշտ չէ, որ դպրոցի ծորակին վերաբերվում են այնպես, ինչպես իրենց տան ծորակին։ Օրինակ ոչ մեկ իրանց տանը աթոռի վրա իր անունը դանակով չի գրում, չէ՞։ Ես չգիտեմ տենց դեր։ Հա, ես անկեղծ ոչ մի տեղ չեմ հանդիպել տենց բան, որ մեկը, ասենք, դանակով իր անունը սենց սեղանի վրա կամ բանի վրա, աթոռի վրա գրելա։ Բայց տասնյակ դպրոցներում, բաներում, համալսարաններում մենք տարբեր անուններ ենք տեսնում, որ դանակով սենց ինչի հետաքրքիր բան է, էլ ինչի, ասենք, օրինակ, ձեր տանը ինչի չես գրում։ Եթե դա իրա մեջ խոր իմաստ կա, տանը կամ պատին։ Ինչը երեխեք նկարել սովորելու համար, հա, բայց աթոռի վրա ոչ մեկ դանակով բան չի անում։ Ընդ որում հետաքրքիր այդ նույն բաները եկեղեցիների պատերին, պատմամշակութային հուշարձանների պատերին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն էլ նկատել է, դիտարկումները ցույց են տալիս, որ գյուղերից մարդկանց տեղափոխվելու պատճառն այն է, որ մտածում են, իրենց երեխաները չունեն լավ կրթության հնարավորություն։ Բոլորը իրենց շրջապատում տեսնում են, ինչպես են մարդիկ իրենց երեխաների դպրոցական տարիքը մոտենալուն պես ընտանիքով տեղափոխվում մոտակա բնակավայր, որպեսզի կարողանան իրենց երեխաներին իրենց պատկերացրած ավելի լավ կրթությանը հասանելի դարձնել, և սա այս պահին այս ծրագրի միջոցով պետությունը լուծում է, և ճիշտ եք ասում, այդ ուրեմն ուղերձը պետք է շատ ավելի հաճախ տանք, որովհետև կներեք մի օրինակ եմ ուզում պատմել, վերջերս առիթ ունեցա խոսելու մի դպրոցի ներկայացուցիչի հետ, որտեղ միջև 10 երեխա էր, կոնկրետ թիվը չեմ նշում, որպեսզի դպրոցի այդպես նույնականացման խնդիր չառաջանա, և այդտեղ այդ դպրոցի աշխատակիցը ինձ ասում էր, գիտեք, ասում էր, ես առաջին հերթին դա ուզում եմ մեր երեխաների համար, որովհետև իրենք զրկված են այն բոլոր հնարավոր նաև սոցիալականացման հնարավորություններից, որ մյուս դպրոցներում կա, ասում էր, օրինակ, այդ երեխաները երբեք դասից չեն փախնում, որովհետև ուրիշ ոչինչ չկա անելու։ Որտեվ դաս չկա, որ դաս կա։ Չէ, նկատի ունեմ, որ դպրոցից բացի ուրիշ որևէ տեղ չկա գնալու և ուրիշ որևէ զբաղմունք չկա, որը նրանց կարողանա տանել և այդ զարգացման հնարավորությունը տալ։ Լրագրողների հետ ճեպած զրույցի ժամանակ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ասել է, որ Վազգեն Գալստանյանի հետ հանդիպելու մտադրություն չունի։ Ոչ, իհարկե։ Ինչու՞։ Ինչի պիտի հանդիպեմ։ Համերաշխություն հայտնի ձեզ օրը։ Ես չգիտեմ ինչ է հայտարարում, ինչ համերաշխություն ու միջև,
Դրա համար հանդիպման որևէ նպատակ։ Լրագրողներից մեկը հարց է ուղղել, թե որ եկեղեցու հետևորդ է նախարարը, ինչին Ավանեսյանն արձագանքել է։ Առաքելական եկեղեցու եւ ինչ։ Առողջապահական գերատեսչության ղեկավարի կարծիքով Գալստանյանը հանդիպում է ոչ թե հոգեվոր հարցեր քննարկելու, այլ ուրիշ նպատակներով։ Նա նաեւ անդրադարձել է Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի տնօրեն Սամվել Դանիելյանի ազատմանը, որը կապում են Վազգեն Գալստանյանին բարևելու հետ։ Պան Դանիելյանի աշխատանքային պայմանագիրը արդեն վաղուց լրացվել է եւ նրա հետ կնքել են։ Դե եթե դուք ավելի լավ գիտեք պատասխանը, դուք երևի ասեք։ Նրա հետ կնքվել է ժամանակավոր պաշտոնակատարի ժամկետային պայմանագիր, որը մի քանի օր ավելի շուտ է ընդհատվել, ելնելով կենտրոնի կառավարման նպատակահարությունից։ Խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանը եւ նույն խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը հայտարարել են, որ Աստոդուրը փակ է այն հոգեվորականների համար, որոնք քաղաքականությամբ են զբաղվում։ Եվ հիմա իրանք փորձում են իմիտացիա անել, գալ քաղաքի կենտրոնում կանգնել եկեղեցու բակում, իբր Աստոդուրը բացում է համար սա եւ այլն, բայց միևնույն ժամանակ հայ առաքելական եկեղեցու հետևորդին, ասենք կոռուպցիոներ ընդդիմադիրի թիկնապահներով բանով հանում են եկեղեցուց։ Այս ամեն ինչը մեր հանրությունը տեսնում է, այդ փիլոններով, այդ վեղարներով մարդկանց էլ է տեսնում։ Եվ իրոք էլի այդ խաչերի չափից, կիլոգրամից, շորերի գույնով եւ այլնով չի որոշվում։ Հոգեվորական ես դու, ճշմարիտ ես դու, թե չէ։ Մարդիկ լսում են քո խոսքը եւ քո անձի վերաբերյալ կարծիք են կազմում։ Ինչ ուզում ես արա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է ընդդիմության խորհրդարանի աշխատանքներին չմասնակցելուն։ Նա նկատել է, որ նրանք չեն մասնակցում նիստերի մեծ մասին, խորհրդի նիստերին, օրենքների քննարկման գրեթե 90%-ին, կառավարության հետ հարցու պատասխանին չեն առաջադրում թեկնածուներ հանձնաժողովների ղեկավարների եւ ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոններում։ Չեն զբաղվում այդ հանձնաժողովների գործառույթներով, սակայն մասնակցում են օրենքների քվեարկություններին, քանի որ նիստից բացակայության դեպքում աշխատավարձից պահվում է շուրջ 24,000 դրամ։ Խորհրդարանի խոսնակի համոզմամբ սա չնդիմության, չորակարգի եւ չգոյության լավագույն օրինակն է։ Հիշեցնենք, որ խորհրդարանական ընդդիմության անդամները 3 նույնպես չէին մասնակցել կառավարության հետ հարց ու պատասխանին։ Ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը չեն ընդունում 29,743 քառակուսի կիլոմետրով։ Վերջինս ասել է, որ իրենց դիտարկմամբ այն 29,800 քառակուսի կիլոմետր է։ Դատարանը մերժել է երգիչ Հայկ Ղևոնդյանի Սպիտակցի Հայկոյի որդու Հրաչյա Ղևոնդյանին կալանավորելու միջնորդությունը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ քրեական հետապնդում էր հարուցվել Սպիտակցի Հայկոյի որդու Հրաչյա Ղևոնդյանի նկատմամբ, նա ձերբակալվել էր։ Ըստ իրավապահների, վերջինս այլ անձանց հետ նպատակադրվել էր զավթել իշխանությունը, այն է գրավել կառավարության, ազգային ժողովի և ոստիկանության շենքերը, ինչպես նաև բռնություն գործադրելու միջոցով տիրանալ ազգային ժողովի և կառավարության լիազորություններին։ Նպատակն իրականացնելու համար դիտավորությամբ ստեղծվել էին պայմաններ, այդ թվում դիտարկել 2024 թվականի մայիսի 26-ին նախատեսվող հանրահավաքին այն իրագործելու հարցը։ Քնչական կոմիտեն ձայնագրություններ հրապարակել։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ ուսումնասիրում են Հայաստանի մի շարք խնդրանքներ, որոշելու թե ավելին ինչ կարող են անել երկրին իրենց աջակցությունն ու համագործակցությունն ամրապնդելու համար։ Միաժամանակ Բլինքենը հիշեցրել է, որ ապրիլի սկզբին Բրյուսելում կայացել է իր համատեղ հանդիպումը Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս խորհրդակցությունները ըստ պետպի ղեկավարի եղել են հենց այն նպատակով, որպեսզի պարզվի, թե էլ ինչ կարող են անել Հայաստանին աջակցելու համար։ Վերջինս վստահեցրել է, որ առաջ են գնալու մի շարք տարբեր ոլորտներում։ Պետքարտուղարը նաև հույս է հայտնել, որ Ադրբեջանն ու Հայաստանը խաղաղության պայմանագիր կստորագրեն, միաժամանակ շեշտելով, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը լուրջ աշխատանք է կատարել ղեկավարելով իր երկիրը դժվարին ժամանակներում։ Մարիա Զախարովան Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերից խիստ նեղսրտել է եւ ճեպազրույցի ժամանակ խորհուրդ տվել նշել երկրները, որոնք իբր օգնության իմիտացիա են ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի պատերազմի ժամանակ։ Նա նաեւ ընդգծել է, թե Ռուսաստանն արել է ամեն ինչ, որպեսզի Հայաստանը լքված ու մոռացված չզգա։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ հապկ երկու երկրի մեղադրել էր 2020 թվականին Լեռնային Ղարաբաղում Հայաստանի դեմ պատերազմ նախապատրաստելու համար։ Նրա խոսքով երկու երկրները զբաղվել են երկրի իմիտացիոն աջակցությամբ։
Թուրքիայի նախկին արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն ընդդիմադիր խորհրդարանականների հետ հանդիպմանն անդրադարձել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին, այդ թվում տարածաշրջանային զարգացումներին։ Նա ասել է, որ Թուրքիան պիտի արագորեն կարգավորի հարաբերությունները Հայաստանի հետ, փոխադարձաբար պետք է բացվեն սահմանային անցակետերը ու դեսպանությունները։ Ըստ նրա, պետք է կանխել մերձավոր արևելքի հրդեհի տարածումը դեպի Կովկաս։ Իրանում հուղարկավորել են նախագահական ուղաթիռի կործանման հետևանքով զոհված նախագահ Էբրահիմ Ռայիսին, արտաքին գործերի նախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանին և մյուսներին։ Ավելի վաղ սկո միջոցառումներ են անցկացվել Թավրիզում, Ղոմում և Թեհրանում, դրանց մասնակցել էին 100 հազարավոր իրանցիներ։ Հրաժեշտի արարողությանը ներկա են եղել ավելի քան 60 երկրների ներկայացուցիչներ, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը։ Հանրապետության տարածքում առաջիկա օրերին սպասվում են անձրևի տեսքով տեղումներ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 4 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։